Նիկոլ Փաշինյանը նաեւ պետք է հետագայում պատասխանի, թե ինչ է արել այն 8 միլիարդ դոլարի հետ, որը պետական պարտքի ավելացման չափն է, եւ մենք որևէ մեկս տեղյակ չենք, թե ինչ ուղղություններով են ծախսվել այդ միլիարդավոր դոլարները։ Նիկոլ Փաշինյանը պետք է հետագայում պատասխանի, թե ինչպես եղավ, որ ինքը եւ իր շրջապատը դարձան դոլարային միլիոնատերեր, որոշ դեպքերում միլիարդատերեր, որովհետեւ իր շրջապատի բիզնեսմեններից մեկի տարեկան շահույթը մաքուր 1.5 միլիարդ դոլար է, եւ Նիկոլ Փաշինյանը պետք է պատասխանի, թե ինչու այսպես կոչված սահմանազատման եւ սահմանագծման աշխատանքների շրջանակներում Հայաստանը միակողմանի զիջումների գնաց Տավուշի մարզում, եւ մենք բոլորս պետք է հասկանանք, թե ինչ նախապայմաններ կան։